ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Այսօր շատ կարճ, շատ կոնկրետ կխոսեմ, որը այս պահին բոլորի համար ավելի կարևոր է եւ Հայաստանում եւ արտասահմանում, քան որևէ այլ ֆիլմ, իմ թե որևէ մեկի ներկայացրած, եւ սա այն է, որը պետք է նաեւ իմանա Հայաստանի եւ արտասահմանի հայերը։ Արցախի ճակատագիրը։ Արցախի ճակատագիրը դեռ որոշվել էր 90-ական թվականներին Լևոն Տեր-Պետրոսյանի խայտառակ հաղթանակի դեպքում։ Ինչ տեղի ունեցավ այդ ժամանակ։ Լևոն Տեր-Պետրոսյանը չթողեց, որպեսի գանձակ մտնեն Գետաշենը եւ այլն այդ զզվելի տականք Վազգեն Մանուկյանը չվերցրեց։ Հանձնեց ազերիներին։ Եվ այսօր Արցախը գտնվում է շատ բարդ իրավիճակում։ Արցախից, եթե մենք սա այսպես ներկայացնում ենք, պետք է այսպես չներկայացվեր սրա շրջան, նրա շրջան, պետք է ամբողջը լիներ Արցախ եւ վերջ, առան շրջանների, Բայրաքաղաքը, Ստեփանակերտ, եւ այդպիսով հարցը փակվեր։ Բաժանելով շրջանների, որ սա օկուպացված շրջաններ է, նա Արցախի իրական տարածությունն է, հենց այդտեղ տեղի ունեցավ սխալները, Լևոն Տեր-Պետրոսյանի կատարած բոլոր հանդիպումները, երբ որ ռուսները այսօրվա, հենց այսօրվա ծրագրի համար, որ կամ ռուսական զորքը պետք է կանգնի, պաշտպանի, հանձնեք շրջանները, իբր այն ժամանակ չհանձնեցին, հետո Ռոբերտ Քոչարյանի ժամանակ Մադրիդյան եւ այլ փաստաթղթեր, որում նորից նշվում էր հանձնել այս 7 շրջանները, ոչ մեկը, եւ նույն Սերժ Նարիմանովը Կազանի, որը նախորդ ֆիլմում նույնպես ասացի, ճակատագիրը Արցախի ռուսները ժերտվային տալիս Արցախի մի մասը, որբիսի մի փոքրիկ մասում տեղադրեն իրենց ֆորպոստը։ Սա էր ամբողջ իմաստը, դրա համար ռուսները պարտադրում էին հայերին, եւ հայերը ոչխար գնացին այդ քայլին, ոչ թե ոչխար լրտեսները կատարեցին իրենց տերերի հրահանգը։ Եվ այժմ քննարկենք այդ ամբողջ պատերազմը եւ հասկանանք իրականում ինչ է տեղի ունեցել։ Անգլիա, ԱՄՆ, Իսրայել, Թուրքիա, Ադրբեջան, Բելարուս, Ռուսաստան, Ուկրաինա, Պակիստան, Աղվանստան, Սիրիան, այստեղ մոռացա Սիրիայի տերորիստները, կռվել են հայ եւ Արցախի հայերի դեմ։ Այսինքն մոտարապես 500 միլիարդ մարդ կռվել է 2 միլիոնի դեմ։ Այստեղ, եթե մենք նշենք, որ Նիկոլ Փաշինյանը սխալ էր, Նիկոլ Փաշինյանը պարտվեց, Նիկոլ Փաշինյանը դավաճան է, դավաճանությունը սկսվել է հենց Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակվանից։ Եվ այստեղ քննարկենք այս միայն ռազմական իրողությունը եւ հասկանանք իրականությունը։ Օթային զենքեր, բայրակթաղներ, բայրակթարները դրանք, ինչպես սրանից առաջվա մի ֆիլմում նշեցի, ինքը հիբրիդ է, մի մասը արտադրված Կանադայում, մի մասը ԱՄՆ-ում, մի մասը Ֆրանսիայում, եւ այդ ամենը հավաքվել է Թուրքիայում, ինչպես նաեւ Թուրքիայում հավաքում է նաեւ Մերսեդեսը, բայց դա չի նշանակում, որ Մերսեդեսը թուրքական զենք է։ Այսինքն բայրակթաղը դա միայն անունն է, որտեղ հավաքվել է, բայց իրականում դա ամերիկյան զենք է, որին պատրաստում էին ամերիկացիք դեռ 80-ական թվականներից արդեն, խոշոր մասշտաբներով ծրագրավորվում էր անօթաչու թռչող սարքերը, եւ հենց այդ ամերիկյան անօթաչու թռչող սարքերն են ոչնչացել հայոց զորքը, ոչ թե բայրակթար, եթե անունը դնում ենք բայրակթար, եթե մենք այսօր այդ տարածության անունը անվանում ենք Ադրբեջան, բայց դա չի նշանակում, որ դա Ադրբեջան պետություն է, այլ դա հայերի եւ մյուս այդտեղ բնակող թալիշներ, լեզգիներ եւ այլն դրանց իրական հողերն են հանդիսանում։ Նույնն էլ բայրակթարը դա ամերիկյան զենք է, եւ այլ թռչող ապարատներ, որոնք նույնպես ամերիկյան, կանադական, իսրայելական, ֆրանսիական զենքեր են, եւ միևնույն ժամանակ F-16-երը, որը նույնպես ամերիկյան զենք է։ Այստեղ ինչ եմ ուզում նշել,
Այս բոլոր զենքերում մեծ մասնակցություն ունեն հայերը, մոտավորապես 20-22% մասնակցություն ունեն հայերը նույնիսկ Թուրքիայում հավաքվող այդ զենքերում, բայրակթարներում կան հայ ինժիներներ 3-4 հոգի։ 3 եւ 1-ը կիսա ինժիներ 4 հոգի կան այդտեղ։ Այսինքն մեր հայրենակիցներին ոչ Լևոնը, ոչ Ռոբերտը, ոչ Սերժը, ոչ Նիկոլը չեն գրավեցին Հայաստան, չվճարեցին, չկառուցեցին գործարան, որպեսզի նույն ամերիկյան այս զենքը մենք ունենայինք։ F-16-ը մեզ ընդհանրապես պետք էլ չէր, բայրակթարներ, այսինքն թռչող սարքեր ունենալը մեզ լրիվ բավական էր պատերազմում կատարել հավասարազորություն, միևնույն ժամանակ հարձակվել և հաղթել, եթե հիշում եք, մեր դիրքերը ավելի բարեհաջող էին, քան նրանցը, որոնք հարձակում էին մեզ վրա։ Հրետանին դա ԱՄՆ-ի հրետանին է, իբր Թուրքիայում նորից հավաքված կասետային տիպով, կասետայինը դա առաջինը ամերիկացիք են հնարել, որոնց մեջ նույնպես 2 հայ ինժիներներ են աշխատում, կարող էին դա կատարել։ Ռուսական զենքերն են եղել եւ բելարուսական զենքերը հարվածող այդ հրետանիները։ Այսինքն բանից դուրս է գալիս, որ հայերի դեմ կռվել են եւ ամերիկացիք եւ ՆԱՏՕ-ի բոլոր զորքերը եւ Սերժ Նարիմանովի կատարած արդեն եվրասիական այդ միություն մտած երկրները Բելարուսը, Ռուսաստանը եւ այլը։ Իսկ զորքերը եւ մասնագետները, զինվորական մասնագետները, դրանք ԱՄՆ-ի, Անգլիայի, Իսրայելի, Բելարուսի մասնագետներ էին, ամեն մեկը իր տեղադրած սարքերը, օրինակի համար Բայրակթարի համար ամերիկյան մասնագետներն էին կատարում նրանց բոլոր գործողությունները, պուլտերում նրանք էին նստած Ադրբեջանում, իսրայելական այդ թռչող սարքերինը իսրայելացիք, անգլիացիք կատարում էին այնտեղ բոլոր մեթոդները, թե ինչ մեթոդներով հարձակվեն, որպեսզի կարողանան հայերին, առուց հայերին ոչնչացնել, նույնը նաև բելարուսները իրենց այդ պոլոնեզներով եւ այլն։ Այսինքն այնտեղ հավաքված էր ամբողջ մի բանակ, որը ծրագրավորված արդեն մի քանի տարի առաջ կատարում էր հայերի ցեղասպանությունը, զորքերը նրանց կողմից, թալիշներ, լեզգիներ, պակիստանցի, աղվանացի, աղվանստանցի, սիրիացի, թուրք եւ մի քիչ ազերի զինվորներ։ Եվ պատերազմը հենց այդպես էլ պետք է ավարտվեր, քանի որ դրան պատրաստվել էին, հենց Անգլիայում կատարվել էր ամբողջ պատրաստակամությունը, իսկ Հայաստանում գնում էր միայն հիմարություններով զբաղվելը։ Եվ եթե մենք այսօր մեղադրում ենք Նիկոլ Փաշինյանին, ապա ինչպես նախորդ ֆիլմում ասացի, Նիկոլ Փաշինյանը այստեղ ունի 3 մեծ սխալներ, որոնց համար նա պետք է պատժվի։ Առաջինը, որ նա պետք է չնստեր այդ գործին, գիտեր, որ իրեն դրել են հատուկ նրա համար, որպեսզի հողերը հանձնի։ Երկրորդը, նստելուց հետո կարող էր դառնալ ազգային հերոս, թեկուզ միլիարդատեր, տրիլիոնատեր նրա համար, որ բոլոր այդ թալանչիների գումարը հետ բերեր։ Ինքը թալանչիների գումարը հետ բերելով 10 միլիարդ իրեն վերցնելով ավելի կշահեր, քան մի քանի 100 միլիոնով կամ մի քանի 2-3 միլիարդով վաճառեց այդ ամենը։ Եվ երրորդը, Նիկոլ Փաշինյանը այդ պատերազմի հենց սկզբում պետք է հայտարարեր պարտությունը, քանի որ եւ միևնույն ժամանակ նկարահանումներ ցուցադրեր, թե ինչպես Ռոբերտը, Սերժը եւ մնացածը կատարում են դավադրություններ, ինչպես նաեւ իր կիններ այդտեղ կատարում, որպեսի արագացնեին պարտությունը։ Ինձ հարց էին տվել, բա եթե Ռոբերտն ու Սերժն էին, նրա կինն ինչ էր անում։ Նրա կինն էլ, այդ Աննա Հակոբյանն էլ, այդ տականքն էլ նույնպես կատարում էր նույնը, ինչ որ Սերժը եւ Ռոբերտը, որպեսի արագ ձևով Արցախը հանձնվի եւ չլինի ինչ որ մի խոչընդոտ,
Որովհետև դրանից էր կախված և Նիկոլի, և մնացածի կյանքը, և Հայաստանի գոյատևումը։ Դրա համար նրանք արագացած ձևով, դավադրություններով, մարդասպանություններով, հայ զորքին ընդհանրապես կամ օդից են սպանել կամ հետևից, հայերը ընդհանրապես պատերազմի ժամանակ շատ քիչ են դեմարդեմ հանդիպե Ադրբեջանի զորքի, այդ միացյալ զորքերին շատ քիչ են հանդիպել, իսկ մնացածը կամ բեսպիլոտնիկներն են վերասրել հայերին, կամ հեռահար կրակոցները, կամ հետևից դավադիրներն են հայ զորքին ոչինչ ասել, կամ նրանց տեղը ասել, որպեսի տվյալ տեղում գնդակահարվի հայ զորքը։ Սա է ճշմարտությունն է, և Նիկոլը պետք է այդ մասին բաց խոսի, բայց այժմ խոսենք մի կարևոր բանի մասին, որից հետո անցնենք արդեն իրականությանը։ Քվեարկություն, ինչպես նշել եմ միշտ, աշխարհում կան գաղտնի հայեր, որոնք 67,238,271 հոգի մեծ արդեն տարիքի, 18-ից բարձր, բայց քվեարկությունը նրանց մոտ կատարվում է 24-ից հետո, 24-ից բարձր, այդ ամեն մեկը կատարել է քվեարկություն իրենց գաղտնի հատուկ ծրագրերով, ինչ է դրա իմաստը, վերացնել երկիր մոլորակը, ինչպես նշել եմ և ԲԺՏԱՄ-ը և նույն գաղտնի հայերը ունեն այդ սարքավորումները, ինչպես վերացնել երկիր մոլորակը, այսինքն լուսինը դառնա երրորդ մոլորակը, և եթե մարդը մահանում են, ապա նա վերանում է, բայց նրա ոսկորները, մարմինը մենք թաղում ենք, մնում է հողում երկար տարիներ, նույնիսկ դարեր մնում է հողում ոսկորները, քանի որ դա պլազմա է, բայց եթե վերանում է նյութը, օրինակի համար երկիրը կառուցված է երկաթ, տարբեր քարե ապարներ, տարբեր Մենդելևի աղյուսակներ, ապա այդ ամենը անհետանում է, դա է կոչվում երկիր մոլորակի վերացումը։ Եվ նրանք կատարել են քվեարկություն էմոցիոնալ ձևով, ինչ արդյունք է դա տվել, քանի որ բոլորը հայեր են, տարբեր անուն ազգանուններով ոչ հայի, էմոցիոնալը տվել է 99.74%, իրավիճակից ելնելով 61.42%, մտածված 27.83% և հաստատուն մինչև 2000 ներեղություն, այստեղ մի փոքր սխալ ներեղություն, մինչև 2022 թվականի նոյեմբերի 28-ը 99.91%-ը հայտարարել է, որ վերացումը առայժմ կանգնեցնել։ Էմոցիոնալ ձևով վերացում կատարել քվեարկել է համարյա բոլորը, որ պետք է երկիր մոլորակը վերանա, իրավիճակի ձելնելով, որ պետք է վերանա 61%-ը, 61-ից մի քիչ ավելին, այսինքը հայերիս նկատմամբ աշխարհում գնում է ընդհանուր դավադրություն և պետք է վերացնել այդ ամենը, բայց քանի որ երկիր մոլորակը կարող է մի քանի հազար տարի հետո նորից սկսվի քարե դարից և մենք այդտեղ նորից լինենք իշխողը, դրա համար 48%-ը, 38%-ը հրաժարվել է վերացնելուց, մտածված, որ վերացվի, դա կատարել են հիմնականում քաղաքականությամբ արվեստով զբաղողները, իսկ գիտությամբ զբաղողները հրաժարվել են վերացնելու երկիր մոլորակը։ Հաստատուն մինչև 22 թվականը, այսինքն ինչ-որ կկատարվի աշխարհում և Հայաստանում, այդ ժամանակ արդեն նորից կկատարեն քվեարկություն, վերացվի թե չվերացվի։ Սա ինչ է նշանակում։ Մենք, երբ որ պարտվեցինք անգլիացիներին աշխարհի տիրապետությունը, այդ ժամանակ հայերը գաղտնի մնացին տարբեր ցեղերում, տարբեր ազգերում և բոլոր ցեղերում և ազգերում նրանք գոյություն ունեն։ Միայն Անգլիայում 2,300,000-ի կարգի գաղտնի հայեր կան, որոնք բարձրաստիճան, նույնիսկ թագավորական ընտանիքում են գտնվում, բայց նրանք բոլորը լոր են, լոր են և տեսնում են, թե աշխարհում ինչ է կատարում այդ լկտի անգլիական թագավորությունը, հատկապես հայերիս նկատմամբ։
դրամար ինչ եմ ցանկանում այս մի փոքրիկ հատվածով ասել նաև որբիսի մենք բացահայտված հայերս որոնք կրում ենք հայի անունազգանուն համարում ենք այդ հողը մերն է բայց նրանք աշխարհով մեկ են եւ նրանք ավելի հայ են քան մենք պարտավոր ենք ամեն մեկս մեր երկրի համար եւ աշխարհի համար լինել լոյալ այսինքն այսօր դիտում եմ մի ֆիլմ երբ որ 5000 դրամով արդեն հասկացա պերաշկի ուտողներ ինչ են ասում պիցա ուտողներ 5000 դրամով ծախում էին որպեսզի գնային այդ 17 կուսակցությունների հանրահավաքը այդպիսի բաները նրանք ժխտում են որ պետք է այդպիսի բաներ չլինի այի մոտ հայը պետք է լինի կատարյալ ասք դրա համար մոտավորապես 72% հրաժարվել է վերացնելու երկիրը ավելի շուտ նրանք կողմ են Հայաստանը վերանա նոր մի քանի 100,000 մի քանի 1000 տարի հետո նորից երկիրը դառնա նախնական իրավիճակի քան երկիր մոլորակը վերացնեն սա ինչ է նշանակում որ նրանք հայաստանցիների Եվ հայի անուն ազգանուն կրող թեգուս աշխարհում բոլորի նկատմամբ չունեն հավատ եւ մենք գնահատական չունենք նրանց կողմից որպես մարդ։ Այսինքն մենք պետք է մեզ վերակառուցենք լինենք այնպիսին, ինչպիսին հայը պետք է լինի աշխարհում։ Որպեսի եւ բոլոր ցեղերի ազգերի կողմից եւ մեր գաղտնի հայերի կողմից մենք լինենք գնահատված այստեղ կար նաեւ 5-րդ պունկտը ես դա չգրեցի բայց հիմա էմոցիայի ազդեցության տակ ասեմ 5-րդ քվեարկության պունկտը վերաբերվում է նրան որ հայերը այսինքն ձևակերպումը այսպիսին էր հայերը ճիշտ են աշխարհն է սխալ դրա համար վերացնենք թե հայերը Հայաստանում եւ աշխարհում իրենք են սխալ եւ ինչպես քվեարկենք եւ գիտեք սարսափելին այդտեղ դա էր որ միակը որը 99.92% 92.5% հավաքել էր դա էր որ Հայերն են սխալ, հայերն են իրենց պահելաձևով, իրենց մակարդակով սխալ, մենք հայերս ենք սխալ, դա մեզ համար նաև շատ վատ է, որ մեր գաղտնի հայրենակիցները մեզ նույնիսկ գնահատական չեն տալիս, դրա համար եղեք մարդ, եղեք հայ, ունեցեք պատիվ, հասկացեք էթնիկ հողի արժեքը, Եվ այսօր ռուսը կամ թուրքը ով է որ մեզ այսօր պետք է իր կամքը թելադրի միայն այստեղ երբ որ ներկայացնում եմ միայն այստեղ այս բոլոր եւ ռուսաստանում այստեղ սկսեմ եւ անգլիայում եւ ԱՄՆ-ում եւ իսրայելում ոչ եւ բելարուսում եւ ռուսաստանում աշխատող այդ թե գաղտնի, թե իրական հայերի մեծ մասը այս զենքի հայեր են։ Ինչի չի հայ կառավարությունը, դե բոլորիդ պարզ է, դրանք թուրքաջհուդներ են։ Ինչի չպետք է հայ լիներ Հայաստանի կառավարությունը, որ այսօր փոքրիկ Հայաստանից նույնիսկ Չինաստանն ու Ամերիկան, Ռուսաստանը վախենային։ Սա է հարցը։ Կարևորը մեծի եւ փոքրի մեջ չէ։ Արծիվը հարցակում է նաև ամենախոշոր կենդանիներին փորձում է հոշոտել։ Եթե կարողանում է հոշոտում է, բայց նա քաշը եւ չափերը ավելի փոքր են, քան այդ կենդանիները, բայց նա չի վախենում։ Այսինքն, ինչ Հայաստանը փոքր է, Թուրքիա ու Ադրբեջան կա, վայ մենք վախենանք 200 միլիարդ ուտելուց հետո միայն 20-25 միլիարդը բավական էր աշխարհին այսօր աուս սարսափի մեջ պահելու համար։ Եվ անցնենք հաջորդ հարցին։ Այս մասը ինչի ես ասացի հատկապես այս մասը նրա համար եւ պատերազմի իրոք պարտությունը ինչի գնաց
սա գնաց այս պատճառով, Նիկոլին շատ չմեղադրենք, Նիկոլի փայը այդտեղ շատ փոքր է, ամենամեծ կեղտոտությունը Լևոն, Ռոբերտ, Սերժ եւ հետագայում շատ փոքրիկ փայաբաժին ունի Նիկոլը. Բայց իրականությանը գնալով պետք է չորսին էլ գնդակահարել. Բայց այստեղ գնդակահարությունից առաջ Նիկոլը ունի վերջին եւ ամենավերջին հնարավորությունը. Նիկոլին հայազգը այսօր տալիս է հայ բոլոր խելացիները, հայ բոլոր այն հասկացող հայերը, հայ իսկական հայ նաև սրանց մոտ ինչ-որ մի փոքրիկ նամյոք կար, որը չեմ գրել, պետք էլ չի, որ դա գրվի, Նիկոլի ճակատագիրը այսօր կախված է երկու հարցից, թե ինչպես նա դա կկատարի. Ամենակարևորը, որպեսի Նիկոլ Փաշինյանը այս ֆիլմը դիտի կամ նիկոլականները, որոնք Նիկոլի հավատարիմներ են, նրան հասցնեն այս ֆիլմի գաղափարները նույնիսկ. Ինչն է այստեղ հարցը? Բոլոր հայերն էլ, այստեղից ու շատ իր, բոլոր հայերն էլ գիտեն, որ Նիկոլը Սերժ Նարիմանովի ծրագիրն է, Սերժ Նարիմանովն ով է Լևոն Տեր-Պետրոսյանի որդին, նույնը Նիկոլը, բայց քանի որ Լևոն հայրը սրիկա գտնվեց Նիկոլի հանդեպ երկու իր ավագ որդիներին, Ռոբերտի եւ Սերժին փայփայեց եւ այսօր նորից տալիս է թագը նրան ձեռքը Վազգեն Մանուկյանի դիմակով, ապա Նիկոլը պետք է հասկանա եւ հայրը եւ իր եղբայր Սերժն ու Ռոբերտը նրանք իրեն դավաճանեցին. Այստեղ կա մի տարբերակ, որ Նիկոլին խոստացել են փախցնեն Կանադա. Նիկոլը սա պետք է լավ հասկանա, որ բոլորը դուրս են գալիս չոր, ինքը դառնում է սրիկա հող վաճառող, նույնիսկ Կանադայում նա չի կարող ազատ ապրել, շնչել եւ իր ընտանիքը. Դրա համար Նիկոլը կատարելով իր ճակատագրական սխալը այսօր ունի երկու ճանապարհ. Առաջի ճանապարհը բռնել բոլոր ՀՀՇ, ՀԿ, Սորոսյան թալանչիներին և բերթերը նետել, հետ բերել թալանը, իսկ բերթերում նրանք երկար չեն մնա, արդեն Նիկոլ այդտեղ գործ չունի, հայերը նրանց գումարը հետ բերելուց հետո նրանց կոչնչացնեն, կգլխատեն, Նիկոլը այստեղ կարող է ինքը հանգիստ ասել, որ ինքը բերթերի հետ կապ չունի, կարող է այսօր մի ղեկավարի հերացնել, մյուսին դնել, մյուսին այլտեղ եւ այդպես մինչեւ այդ թալանչիները մի 20,000 հոգի գլխատվեն, եւ այդպիսով Նիկոլը կփրկի եւ իրեն եւ կփրկի Հայաստանը եւ հայ գիտնականներ, ինժեներատեխնիկական աշխատողներ, հարուստներ կկատարեն այն ամենը, որովհետեւ Հայաստանը շատ արագ ձևով նորից ոտքի կանգնի, եւ Նիկոլը կլինի Հայաստանի ազգային հերոս, միևնույն ժամանակ նաեւ համաշխարային մասշտաբի միակ դեպքը, և որ դավաճանից դառնում է ազգային հերոս. Ահա Նիկոլի իսկական ճակատագիրը, որը ինքը այս պահին վերցնելով իսկական հայրից, օրինակի համար Սամվել Բաբայան, Պավլիկ եւ այլն այդպիսի տղաներին, Արցախից մի երկուսն էլ կան Հայաստանում, Կուրեղյան եղբայրներ եւ այլն, դրանց բոլորին չէ, վերցնելով բարձրաստիճան պաշտոնների, բոլորին մեկ գիշերվա մեջ այդ բոլոր թալանչիներին լեսնել բերդերը. Դա արդեն իրենք պետք է մտածեն, ինչ եղանակով կատարեն Նիկոլենք. Եթե չէ, Նիկոլը սա պետք է շատ լավ հասկանա. Հանձնվել 17 կրեմլյան Սորոսյան անգլիական լրփերին և ոչնչացնել Հայաստանի Հանրապետությունը և միևնույն ժամանակ նրանք կգլխատեն Նիկոլին ու Նիկոլի ընտանիքը. Նիկոլը չմտածի, որ իրեն կուղարկեն Կանադա և ինք այնտեղ հանգիստ կապրի. Հենց Նիկոլի հետևից իրեն կուղարկեն հայերին, որպիսի հայերը հանգստանան, Նիկոլին գլխատեն. Դրա համար Նիկոլի համար այսօր առաջացել է
Բարենպաստ պայման հետ բերելու եւ իր պատիվը եւ իր կյանքը առանց այն իլակաշները սրվել են, դա մահի երևույթ է։ Մարդը շատ վախեցած, նույնիսկ սարսափահար եղած է, Նիկոլը։ Եվ Նիկոլը սրանով կփրկի եւ իրեն, եւ Հայաստանը, եւ իր ընտանիքը։ Այլ ճանապար ոչ Նիկոլը ունի, ոչ հայ ազգը։ Ինչի համար եմ դա ասում, եթե Նիկոլը հանձնվեց 17 կրեմլյան Սորոսյան անգլիական լրբերին, ինչ է տեղի ունենալու։ Նիկոլին ընտանյոք հանդերձի փր կփախցնեն, բայց կգնդակահարեն, կբռնաբարեն եւ կգնդակահարեն ամբողջ ընտանիքը։ Միևնույն ժամանակ այդտեղ նաեւ մի քանի հոգի այդ ելքի անդամներից մի մասը կփախչեն կամ հենց իրենց բարեկամ ծանոթները լինելով այդ տազյոթ կուսակցությունների, նրանք կգնան իբր իրեն գնացին Պուտինի հետևը նորից կհամբուրեն, այդ պուտանկեն անգլիական լրտես և Հայաստանը կմտնի Ռուսաստանի կազմի մեջ։ Եվ տարբերություն չունի, Հայաստանը Ռուսաստանի կազմի մեջ է, թե Ռուսաստանի կազմի մեջ չէ։ Եթե Հայաստանը պետք է լինի Ռուսաստանի ստրուկը, ապա թուրքերի համար ամենաբարենպաստ նվերը դա Հայաստանն է։ Դրա համար Պուտինը Պուտանկեն նվեր կտա Ռուսաստանի հարավային մարզերից մեկը, Հայաստան մարզը, Թուրքիային, նորից նեղուսների հարցը կբարձանա, մի քանի ամիս կփակվի, մի քանի ամիս կբացվի և այդպիսով մենք և վրացիները կվերանանք։ Սա Նիկոլին և հայերին Հայաստանում գտնվող վերջին հնարավորությունն է, վերջին, սրանից հետո այլևս ոչ մի հնարավորություն չկա։ Եվ այդ արդեն հասկացել եմ ինչի մասին է խոսքը, այդ 5000-անոց պիցա ուտողները նրանք անմիջապես կլռեն, նրանց պետք էր միայն այդ գումարը, և այդպիսիներին նույնպես պետք է գնդակահարել։ Միևնույն ժամանակ Նիկոլը պետք է փոխի նաև սահմանադրությունում, թեկուզ օրենքներում մի քանի դրվակ պետական հափշտակիչներին և պետական դավաճաններին տեղում գնդակահարել առանց դատավճրի, և բոլորին այդ 120 000 հոգուն տեղում գնդակահարել։ Դրանից ոչինչ չի փոխվի, երկիրը կփրկվի։ Եվ Նիկոլը պետք է հասկանա, ինքը ազգությամբ, թե կինը ազգությամբ, ով էլ լինեն, նրանց արդեն պատրաստել է Լևոն Տեր-Պետրոսյանը փուրը տալու։ Կրկնություն չլինի, Լևոնը իր պատրաստած 3 տականքներին, Ռոբերտին, Սերժին և Նիկոլին, նրանց այսօր ներելով նորից բարձրացնում է գահին, Նիկոլ, Լևոնը քեզ փուրն է տալիս, դրա համար հասկացիր, առաջի հերթին Լևոն, Սերժ և Ռոբերտ, և դրանց բոլոր տականքներին մեկ գիշերվա մեջ լսնել բերթերը և ընդհանրապես այդ բերթերում նշանակել այնպիսի մարդիկ, որ ոչ մի, նույնիսկ Սատանա, ռիսկ չանի մոտենալ այդ բերթերին, ընտանյոք հանդերձ և հետ բերել թալանը։ Այսքանը ավելին ասելու ոչինչ չկա, միայն մի քանի հարցերի կպատասխանեմ։ Մի հարցի պատասխանեցի, բայց նորից պատասխանեմ, որ պարզ լինի այդ հարց տվողին, ինչու եմ ասել, որ Աննան դա պետական դավաճան է և Աննա Հակոբյանը իր վրա ունի սարքեր և կատարում է այդ ամենը։ Աննա Հակոբյանը, ինչպես նաև Սերժ Նարիմանովը, ինչպես նաև Ռոբերտ Քոչարյանը շտապելով վաճառում էին Արցախը։ Աննա Հակոբյանը դա անում էր Նիկոլի փրկելու համար, որ արագ ձևով դա կատարվի, շատ հայեր չմահանա, շատ տարածություն չտրվի, միայն այդ 7 շրջանները, բայց Սերժը և Ռոբերտը գնացին նաև Շուշին և մի քանի այլ իրական Արցախի մասեր հանձնեցին ազերիներին։ Այո, Աննա Հակոբյանը նույնպես մասնակցել է դրան, իսկ հարցին ինքը կպատասխանի, թե ինչու էր այդ քայլին գնում և գլխավոր շտաբի տվյալները տալիս նաև թուրքերին, ինչն էր այդտեղ պատճառը։
Եթ տարդ է չտար, այդ պատերազմը պետք է կրվեր, քանի որ 30 տարիների ընթացքում պատրաստված չէր հայոց բանակը, այլ թալանված էր ամբողջ Հայաստանը։ Այստեղ հարց կա նաև, թե ինչու այդ 17 կուսակցությունները չլինեն և մենք չմտնենք Ռուսաստանի կազմի մեջ։ Ռուսաստանի, թե Թուրքիայի, թե նույնիսկ Պակիստանի կազմի մեջ մտնելը, դա լավ կամ վատ չէ։ Հարցը նա է, ով է Ռուսաստանի ղեկավարը, ինչ պայմաններով Հայաստանը պետք է մտնի և ինչ պայմաններով կարող է դուրս գալ այդ միությունից, և այդ Պուտանկեն, Պուտինկա կոչված այդ անգլիական լրտեսը, որը նաև ոչ միայն հայ ազգի, նաև Ռուսաստանի բոլոր ազգերի թշնամին են, քանի որ ինքը նա անգլիական լրտես է Գերմանիայում պատրաստված, ապա նա Ռուսաստանը պետք է ոչնչացնի, և ոչնչացումը սկսել էր հենց Ուկրաինայից, Վրաստանից, այժմ էլ Հայաստանով։ Սա պետք է հասկանա նաև ռուսաստանաբնակ բոլոր ազգերը և ցեղերը, ոչնչացնեն այդ տականքին, քանի որ նա ինքը լրտես լինելով, ինքը կատարում է իր տերերի հրամանը։ Իսկ չկասկացեք, որ նա անգլիական լրտեսը, կարող եք այդ ամենը ստուգել երկար բարակ այս ֆիլմում չասեմ։ Դրա համար մենք ընդհանրապես պետք է հրաժարվենք Ռուսաստանի հետ բոլոր տիպի կոնտակտներից։ Միայն այն ժամանակ, երբ որ Նիկոլը կկատարի առաջին կետը, իսկ եթե Նիկոլը կկատարի երկրորդ կետը, դա կլինի և Հայաստանի, և Նիկոլի ընտանիքի վախճանը։ Հարց նաև, ում կցանկանայիք այդ պաշտոններում տեսնել։ Ընդհանրապես ես Հայաստանում գտնվողներին ոչ ոքի էլ այդքան լավ չեմ ճանաչում, բայց իմ կարծիքով Սասնա ծռերից Պավլիկը և այդ երկու Կուրեղյան եղբայրները Արցախից այն գլխից վիրավորված կներեք անուն ազգանունը չեմ հիշում, գլխից վիրավորված այդ հաստուխ ազատամարտիկը, զինվորական և Սամվել Բաբայանը, նրանք պետք է կազմեն իրական հայերից, իրական անվախ հայերից անցնելով Նիկոլի կողմը, կատարեն այս ամբողջ ճարթը, եթե ոչ մենք կորցնում ենք ամեն ինչ։ Այդ մարդկանց եմ ես այդտեղ տեսնում, և այստեղ կան նաև մի քանի ինտելիգենցիա եք ասում, թե արվեստագետներ, թե ինչ, նաև դրանցից կան, որոնք մի մասը ռուսամետ է, մի մասը ամերիկամետ է, այդպիսիներին պետք է շարքից անել, պետք է հայը լինի հայամետ։ Ամերիկացին ով է, գողերի, բոզերի, Անգլիայից վտարվասների թորներ, ծորներն են նրանք, ռուսներն ովքեր են, թաթարների հետնորդներ, այսինքն պետք է հայը լինի միայն հայասեր, ոչ թե ամերիկան նպաստ կամ ռուսական նպաստ, դրանց պետք է արանքից հանել այդ մի քանիսին, և ճարպիկ, մտքի ճարպիկ մարդկանց վերցնել, որպեսզի նրանք կատարեն մտքի թրիչքներ և մանովրյա կատարեն աշխարում այստեղից այնտեղ, այնտեղից այստեղ, այնպիսի ձևով, որ չհասկանա։ Օրինակի համար տիեզերքի հարցերում մենք կարող ենք և ձեզ խաբել, և կարող ենք չմարտությունն ասել, դուք դա չեք հասկանա։ Նույնն էլ քաղաքականության մեջ պետք է այնպես խաբել, որ դիմացիները, հակառակորդները չհասկանան, ոչ թե ախմախ-ախմախ Լևոնի, Սերժի, Նիկոլի կամ Ռոբերտի նման բարվել։ Նաև հարց է եղել գերիների և զոհվածների ընտանիքների վիրավորների մասին։ Դա ամբողջ մեր հայ ազգի ցավն է, և մենք բոլորս մինչև վերջին գրոշը, վերջին հնարավորությունը պետք է սատար կանգնենք նրանց։
իսկ ինչ վերաբերվում է փախս այդ ռազմագերիներին, ապա դա Նիկոլի հարցն է, որ արագ ձևով պետք է այդ հարցը կազմակերպել։ Շատ արագ ձևով դա, քան այլ հարց։ Նաև հարց է եղել, ինչ տեղի կունենա Հայաստանում, եթե նորից վերադառնա Սերժի Չարիկը։ Տեղի կունենա հայազգի խեղաթյուրում ավելի բարձր մագարդակի վրա, ավելի արագ, և քանի որ աշխարհակաղակական խաղերը արագանում են երրորդ համաշխարհային պատերազմի պիկն է մոտենում արդեն, Հայաստանին մեկ հարվածով արդեն առանց կռվի կարող են գրավել և ոչնչացնել Հայաստանը։ Դրա համար այդ 17 դավաճաններին, լրտեսներին, պետական անցագործներին պետք է չթողնվի պետության գլուխ։ Եվ այսօր մտածել, որ կան այլ ուրիշները, որոնք կարող են այստեղ հաղթել, քանի որ մեծ մասը ոստիկաններ, ԱԱՑ, զինվորականներ, ՀՀՇ և այդ տակի, այդտեղ հաղթանակ ոչ ոք չի կարող տանել, այստեղ հաղթող կարող է լինել միայն Նիկոլը, եթե կատարի այս ամենը, եթե չէ մենք պարտված ենք։ Իսկ Նիկոլից առաջ այս ամենը կարող էր կատարել հայ զորքը, եթե որ պատերազմի ավարտից կամ թեկուզ հոկտեմբերի 16-18-ից հետո մի մասը չվերադարձավ և չգնդակահարեց այս բոլոր սրիկաների, այսքան։